համեղ, բնական և օգտակար։ 10. Ձեռագործ հայկական շոկոլադե կոնֆետներ։ Լավագույն նվերը ձեր սիրելիներին և համեղ ներկայություն ձեր տոնական սեղաններին։ 10. Ժողովուրդ օրաթերթը գրում է 2018 թվականի հուլիսի 29-ին կայացած մամուլի ասուլիսի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց. «Նախկինում կառավարություններ են եղել, որոնք պետական պարտք են ավելացրել թոշակ վարձրացնելու համար։ Մենք այդ տրամաբանությամբ չենք առաջնորդվում»։ Մեջբերման ավարտը. Միջդեռ իրականում Հայաստանի պետական պարտքը հատել է 12 միլիարդի շեմը։ 2021 թվականի փետրվարի 9-ին ԱԺ ամբիոնի ծանրադառնալով անդիմադիրների պարտք վերցնելու համար քննադատությանը իմ քայլը խմբակցության պատգամավոր Բաբկեն Թունյանն ասաց. Եթե ինչ-որ մեկը մեզ առաջարկում է պարտք չվերցնել, ապա պետք է ցույց տա այն ճանապարհը, թե ինչպես պետք է թոշակ ու աշխատավարձ վճարենք մարդկանց։ Ժողովուրդ օրաթերթը գրում է Երևանի քաղաքապետարանը միջոցառման համար ավելի շատ գումար է ծախսել, քան Երևանում նոր ծառերի տեղադրման համար։ Սեպտեմբերի 17-ից 24-ը բացօթյա ձևաչափով Թումանյանի անվան այգում կայացավ Երևան Classic Fest խորագրով Սիմֆոնիկ նվագախմբի Երևանյան միջազգային առաջին փառատոնը, որին մասնակցության հայտ էին ներկայացրել աշխարհի լավագույն և ճանաչված նվագախմբերը։ Հայաստանյան երաժշտախմբերի հետ նույն հարթակում հանդես եկան ելույթների այս շեքերթը, որով ներկայանում էր Երևան Classic Fest միջոցառումը։ Երևան քաղաքի բյուջեի համար արժեցավ 339 միլիոն 986 հազար դրամ, գրեթե 877 հազար ԱՄՆ դոլար։ Իրավունք օրաթերթը գրում է Արցախի ներկայացության մոտ Արցախի նախինահ Սամվել Բաբայանի աջակիցների կողմից հրավիրված հավաքը 3 կատարյալ ֆիասկո ապրեց։ Հավաքվել էին ընդամենը 10 արցախցիներ, ինչն ցույց դրեց, որ Սամվել Բաբայանական թեզերը կամ լայն տարածում չեն գտնում, կամ նրան պարզապես վստահողներ չկան։ Մինչդեռ ակցիայի նախաձեռնող Յուրի Մուսայելյանը ներկայացության դիմաց պահանջել է, թե պետք է կոմիտե ստեղծվի և Սամվել Բաբայանն ունենա գործելու մանդատ։ Աստորաթերթը գրում է, ինչպես հայտնի է Մաքուր Երկաթ գործարանի տնօրեն Կարեն Հակոբյանը 2024 թվականի սեպտեմբերի 20-ից գտնվում է անազատության մեջ։ Հակակոռուպցիոն դատարանի դատավոր Սարգիս Դադոյանի Կարեն Հակոբյանին առևելագույն հնարավոր ժամկետով 2 ամսով կալանավորելու, վերջինիս փաստաբանական թիմի որակմամբ ակնհայտ անհիմն որոշման դեմ 2024 թվականի սեպտեմբերի 24-ին մուտքի արվել հատուկ վերանայման բողոք։ Ուշագրավ է, որ մինչ օրս, այսինքն 7 օր անց, առկա չէ ներկայացված քնիչ բողոքի պատշաճ ընթացքը։ Փաստերի զրույցում Հակոբյանի փաստաբանները ուշադրություն են հրավիրում այն հանգամանքի վրա, որ նշված քրեական վարույթի մի շարք հանգամանքներ հրապարակային եղանակով քանիցս ներկայացվել են, այդ թվում ամիսներ առաջ հանրային հեռուստաընկերության միջոցով։ Եվ չնայած այդ ամենին, գործարար Կարեն Հակոբյանը մշտապես հասանելի եղել վարույթն իրականացնող մարմին, մշտապես դրսևորել է պատշաճ վարքագիծ։ Փաստորաթերթը գրում է ամիսներ առաջ ՀՀ Պաշտպանության նախկին նախարար համահայկական ճակատ շարժման առաջնորդ գեներալ մայոր Արշակ Կարապետյանի նախաձեռնությամբ ստեղծվել էր ազգային հպարտության հանրային տրիբունալ, այն պատճառաբանությամբ, որ Հայաստանում գործող դատական համակարգն ունակ չէ գնահատական տալ կոնկրետ երկրի ղեկավարի գործունեությանը։ Ըստ պաշտոնական տեղեկատվության, ազգային հպարտության տրիբունալը ստեղծվել է որպես արտակարգ դատարան, քննելու Հայաստանի Հանրապետության հանդեպ կատարված անհրաժեշտ խախտումներն ու անցագործությունները, և արդենիսկ մի քանի որոշումներ է կայացրել Նիկոլ Փաշինյանի և նրա թիմակիցների վերաբերյալ։ Նախ նշվում է, որ Նիկոլ Փաշինյանը բռնել է հայ ժողովրդի և մեր պատմական հայրենիքը դավաճանելու ուղին։ Համաձայնության գալով Հայաստանի թշնամիների հետ մեղադրյալը ինքնակամ հանձնել է Արցախը, արցախցիներին զրկել տնից և ընտանեկան օջախից, դատապարտել տառապանքի ու թափառման։ Ներկայացնելով մի շարք փաստեր, տրիբունալը միաձայն որոշում է կայացրել մասնավորապես Նիկոլ Փաշինյանին հայտնել համաժողովրդական անվստահություն ու արհամարանք, զրկել նրան հայ համարվելու իրավունքից։ Հրապարակ օրաթերթը գրում է, որոշ տեղեկություններով Արցախի անվտանգության նախին քարտուղար Սամվել Բաբայանին ՀՀ իշխանությունները նորից խաղի մեջ են մտցրել, որ վերջնականապես փակի Արցախի թեման։ Դեռ շաբաթներ առաջ Ալեն Սիմոնյանն ակնարկեց, որ պետք է վերանայել Արցախի ներկայացության հարցը։ Ըստ լուրերի, արցախայության շրջանում ուզում են խժդժություններ առաջացնել, ապա այդ հիմքով շենքը հետ վերցնել Արցախի իշխանություններից։ Բաբայանի մոտ 2 տասնյակ աջակիցներ 3 բողոքի ակցիա էին անում Արցախի ներկայացության դիմաց, պահանջելով լուծել վտարանդի արցախցիների սոցիալական խնդիրները։
Հրապարակորաթերթը գրում է. Մեկ տարի առաջ էր ստորագրություններ էր հավաքում հայաքվեն, փորձելով Արցախի հետ կապված օրինագիծ մտցնել ԱԺ-ը։ Հիմա ստորագրությունները հավաքում Եվրոպամետների թիմը։ Եվրաքվեն, հիշեցնենք, ուղղված է Եվրոպական միության անդամակցության արձով հանրաքվե անցկացնելու։ Բայց եթե հայաքվեն ստորագրավակ էր անում օրենքի տարին համապատասխան միայն աշխատանքային օրերին ու ժամերին, վարչական շրջանների տարածքում, ապա Եվրաքվեին թույլատրել է ստորագրություններ հավաքել նաև հանգստյան օրերին։ Վարչական շրջանների աշխատակազմը փաստորեն իր հանգստյան օրերին աշխատանքի է գնում, որ ստորագրավակը սահուն ընթանա։ Հրապարակ թերթը գրում է բարձրագույն կրթության և հետբուական կրթության մասին ՀՀ օրենքի նախագծով, որն արդեն քննարկման է դրված, նախատեսվում է, որ բուհի ակադեմիական կառուցվածքային միավորի ղեկավարը պետք է ունենա դրաուղղվածության համապատասխան որակավորում կամ գիտական աստիճան։ Համապատասխան որակավորում ասված այլ կերպ ասած նշանակում է, որ ապագայում բուհերում դեկան կամ ամբիոնի վարիչ կարող են ընտրվել նաև գիտական աստիճան չունեցող անձինք։ Սա լրջագույն հարված է լինելու բարձրագույն կրթության համակարգին։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. ՀՀ փորձաքննությունների կենտրոն ՊՕԱԿ-ում թեև բազում աշխատակիցներ կան, սակայն օրաթերթը նկատեց, որ պաշտոնական կայքում ընդգծված է ՀՊԱԿ-ան падգամավոր Արմեն Խաչատրյանի որդու կերպարը։ Տասնյակ բաժնի պետերի այլ աշխատակիցների ֆոնին падգամավորի որդու Էդուարդ Խաչատրյանի լուսանկարն է զարդարում ՊՕԱԿ-ի պաշտոնական կայքը։ Անշուշտ սրանք մանրուքներ չեն և արտացոլում են որոշ ՀՊԱԿ-ների արագ անցումը բուրժուական կարգավիճակին։